Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Հետընտրական զարգացումների շուրջ զրուցել եմ Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Ընտրություններից հետո պնդումներ կան, թե Հայաստան վերադարձել են նախկին համակարգը, իդեմս Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի։ Կիսում եք այս տեսակետը։ Վերադարձել է նախկին համակարգը, ոչ իհարկե։ Ես ավելի շուտ կասեի, որ Հայաստանում ենթադրում եմ, որ վերջնականապես մերժվել է նախկին համակարգը, այսինքն այն, ինչ մենք ունեցել ենք մինչև, ես կասեի, մինչև 2020 թվականը, այլևս անցյալ է, և Հայաստանը և Հայաստանի քաղաքացիները գոնե մոտակա տարիների ընթացքում ապրելու են միանգամայն այլ պարադիգմայի ներքո, քան եղել է մինչ 2020 թվականի պատերազմը։ Նրանք փաստացի խորհրդարանում են, պարոն Նավասարդյան։ Խորհրդարանում են միայն մեկ պատճառով, որ նրանք փաստորեն առաջարկեցին միակ այլ ընտրանքը իշխող քաղաքական ուժին, որևէ այլ քաղաքական գործիչ կամ քաղաքական ուժ այդ այլ ընտրանքը չի առաջարկել և բավականին անորոշ ծրագրերով էին հանդես գալիս, խոսքը չի գնում նրա մասին, թե ինչպիսի տնտեսական զարգացման կամ սոցիալական խնդիրների լուծման ճանապարհներ էին առաջարկում, բայց գաղափար ինչպիսին պիտի լինի Հայաստանը հետագայում, ոչ մեկ չի առաջարկել, և նաև կարելի ասել, որ իրական մարտահրավերել չի նետել Նիկոլ Փաշինյանին և իր ղեկավարած քաղաքական ուժին, փաստորեն միակ մարտահրավերը դա նախկին ղեկավարների կողմից էր, և նրանք պետք է ստանային, այո, որոշակի աջակցություն այն էլեկտորատի կողմից, որը ամեն կերպ գտնում էր, որ պետք է հեռանա Նիկոլ Փաշինյանը և քաղաքացիական պայմանագիրը։ Հիմա տեսեք, 2018 թվականին հեղափոխությունը տեղի ունեցավ, որովհետև հանրությունը մերժեց մարտի 1 կազմակերպողներին, հոկտեմբերի 27 կազմակերպողներին, երկիրը կեղեքացներին, իրենց կեղեքացներին, բայց հիմա փաստացի ստացվում է, որ այդ անձինք, որոնք հենց այդ ամենի հիմքում են, հայտնվել են խորհրդանում, հենց այս հիմքով են շատերը պնդում, որ նախկինները վերադարձել են։ Երևի մենք հիմա պիտի բավականին խորը վերլուծենք, թե ընդհանրապես ինչ է տեղի ունեցել Հայաստանում 2018-ին և 2021-ին և որն է տարբերությունը։ 2018-ին կարելի ասել մենք ունեցել ենք ոչ վատ իմաստով հիբրիդային գաղափար, թե որով ղեկավարվում էր, ասենք, հեղափոխությունը և հեղափոխությանը աջակցած քաղաքացիները։ Դա այն էր, այո, որ մենք մերժում ենք կոռուպցիան, մենք մերժում ենք թաղանչիներին, մենք մերժում ենք արդարության բացակայությունը, սակայն մենք մնում ենք հզոր Հայաստան և Միացյալ Հայաստան գաղափարի գրողը։ 2021-ին այն ավանդական հարցի վերաբերյալ, որը սովորաբար տալիս են արտասահմանցիները, ինչի մասին էին ընտրությունները։ Ինձ թվում է այն ձևակերպումից, որ կար 2021-ի հունիսի 20-ի ընտրություններում, այդ հզոր և Միացյալ Հայաստանի գաղափարի բաղադրիչը դուրս եկավ, և այն իմաստով, որ այդ հզոր և Միացյալ Հայաստանի գաղափարը փաստորեն միավորվեց ընդդիմության կողմից նախկինին վերադառնալու ձգտման հետ ընտրողների մեծամասնության աչքերում, այսինքն բաժանվեց, այսինքն իդեաֆիքսը բաժանվեց, այո, և կամ բաժանվեց կարելի ասել, կամ միավորվեց այն իմաստով, որ փաստորեն այն, ինչ մատուցվում էր հասարակության նախկին իշխանությունների կողմից, այդ գաղափարները, նրանք փաստորեն ինչ-որտեղ կեղծ դուրս եկան, մասամբ կեղծ դուրս եկան, այն իմաստով, որ այն զոհաբերությունը, որ Հայաստանի քաղաքացին պատրաստ էր անել իր որդիներին ուղարկելով պատերազմի, տանելով կյանքի բոլոր դժվարությունները,
զոհաբերելով նաև բարեկեցիկ կյանքը, պաստորին օգտագործվեց մասամբ նաև նրա համար, որպեսզի այդ վեհ գաղափարների շնորհիվ ինչ որ մարդիկ ձեռք բերեն առելի հարստություններ, եւ զուգահեռաբար պաստորեն ոչ մի բան չարեցին ի տարբերություն հասարակ մարդկանց, որպեսզի այդ վեհ գաղափարները իրականանան, եւ այդ պաստորեն կեղծիքի դեմ էր նաև 2021-ի հունիսի ընտրությունները, եւ մարդիկ պատրաստ են թեպետ երևի ժամանակավոր հրաժարվել վեհ գաղափարներից, բայց հաստատել այն, ինչ առաջարկում էին 2018 թվականից հեղափոխական քաղաքական գործիչները. Դուք չեք թալանվելու, ձեր որդիները չեն սպանվելու, մենք չենք հարստանալու, մի բան էլ փորձելու ենք թալանածը հետ բերել եւ ապրենք դժվար, բայց հանգիստ կյանքով։ Եվ կարելի ասել, որ քաղաքացիների մեծ մասը գնացին հենց այդ առաջարկի հետևից, թե ինչքան ժամանակ պետք կգա, որ նաեւ ապագայի, երկրի ապագայի հետ կապված նոր ձևակերպումներ, կարգախոսներ կգտնվեն, դա կտեսնենք։ Միգուցե նաև պահանջարկ լինի, որ այս պահին բավականին համեստ խնդիրներ էր դնում իր առջև ընտրողը, եւ փաստորեն այդ համեստ խնդիրներ իրենց առջև դնող ընտրողները մեծամասնություն դարձան։ Հայտարարությունները տանում են նրան, որ եւ Հայաստան դաշինքը եւ պատիվ ունեմը թեպետ վիճարկելու են ընտրության արդյունքները սահմանադրական դատարան, վերցնել են մանդատները։ Այս ուժերից դուք ինչ եք սպասում, գործողություններ եւ այլն։ Օրինակ Ռոբերտ Քոչյանը երեկ հայտարարում է, որ 1.5 տարի անց Հայաստանում լինելու են արդարդ խորհրդանական ընտրություններ։ Սա ինչ որ բան ձեզ հուշում է։ Պարզ է, որ փորձելու են ամեն դեպքում այդ ռեստավրացիայի եւ ռևանշի գաղափարը իրականացնել, օգտվելով նաև խորհրդանական ամբիոնից, բայց երևի մինչև վերջ օբյեկտիվորեն չեմ գնահատում իրավիճակը, որ դա այլևս չի աշխատելու։ Եվ դժվար թե այդ 1.5 տարվա ընթացքում, որքան էլ նրանք դժվար են լինելու քաղաքացիների համար, դա չի նշանակում, որ այդ դժվարությունները որպես արդյունք բերելու են նախկիններին վերադարձնելու։ Ինչու դասեր չի քաղում Ռոբերտ Քոչյան ընտրությունների արդյունքից։ Իսկ ունի տարբերակ։ Ունի տարբերակ, ի վերջո ամեն դեպքում խորհրդանում ներկա լինելը, իշխանության որոշ բաժնին տիրապետելը, դա կարևոր է ցանկացած գործի նկատմամբ, մանավանդ որ կան նաև շատ լուրջ ռիսկեր պատասխանատվության ենթարկելու առումով։ Եվ պարզ է, որ գոնե այդ իշխանության փոքր մասը փորձելու են պահել, օգտագործել, փորձելու են ամեն դեպքում աշխատել այս իշխանությունների դեմ, եւ ես նույնիսկ չեմ բացառում, որ այդ կանխատեսումը 1.5 տարի հետո ընտրություններ անցկացնելու հիմքեր ունի իր տակ, որտեվ մենք հասկանում ենք, այո, աջակցել են քաղաքացիական պայմանագրին մարդիկ, բայց դա չի նշանակում, որ այն դժվարությունները, որ մենք ունենալու ենք արդեն մոտակա ամիսներին, կարծում եմ, այդ աջակցությունը պահպանելու է նույն մակարդակի, ինչ եղել է ընտրությունների օրը։ Մենք տեսնում ենք ջրամատակարարման հետ կապված ինչ խնդիրներ կան, այսինքն այն ամենահասարակ, ամենապարզ խնդիրները, որոնք բնականաբար տրամադրելու են հասարակության իշխանությունների դեմ, բայց այդպիսի մի կանխատեսում թույլ տամ ինձ, եթե չհայտնվեն նոր այլընտրանք առաջարկող քաղաքական ուժերը, նոր մարտահրավեր նետող իշխանությանը քաղաքական ուժերը, եւ նոր ճգնաժամային զարգացումները պահանջեն եւս մեկ արտահերտ ընտրություններ, եթե նույն մասնակիցները կլինեն կամ նույն մրցակիցները, նույն արդյունքն է լինելու, որտեղ ամեն դեպքում ընտրությունները դրանք ճգնաժամից դուրս բերելու միջոց են։ Եվ ես չեմ բացառվում, որ ներկա իշխանությունները, եթե իրենց դեմ տեսնեն միայն այսօրվան դիմությանը,
Չեմ կարող են նորից գնալ այդ ճգնաժամը հաղթարելու այդ միջոցով։ Տեսեք, ճգնաժամը արդյոք նաև չի խորանա, որովհետև երեք հայտի դարձա, որ քաղաքացական պայմանագիրը 8-րդ գումարման ազգային ժողովում սամանդրական մեծամասնություն չի կազմելու, հա։ Սա նաև նշանակում է, որ նրանք սամանդրական օրենքների հարցով կարող են խնդիրներ ունենալ, նույն նախագահի փոփոխության եւ այլնի։ Սա նաև խոսում է այն մասին, որ կարծես թե կանխատեսելի է դառնում այդ Քոչարյանի ասած 1.5 տարի հետո ընտրությունների նոր ընտրությունների մեկնարկը, որտեղ նրանք հաստատապես կաշխատեն այդ ուղղությամբ։ Գիտեք, սամանդրական այդ 2/3 ունենալը նորմալ իրավիճակ չի ամեն դեպքում։ Այսինքն խորհրդարանում չպետք է որևէ քաղաքական ուժ այդքան մեծ առավելություն ունենա, որտեվ միայն չունենալով այդ առավելությունը ինքը ստիպված կլինի գնալ երկխոսության հաշվի առնել այլ կարծիքներ, այլ մոտեցումներ եւ միգուցե համատեղ այլ գործընկերների հետ մշակել նաեւ բարդ իրավիճակների դուրս գալու։ Այս կազմով ո՞նց է հնարավոր երկխոսություն։ Այս կազմով դա դժվար է, դա չի լինելու եւ դա է պատճառը, ինչու ես չեմ բացառում եւս մեկ արտահերտ ընտրություններ, բայց նրանք կփոխեն այս իրավիճակը միայն այն դեպքում, եթե նոր քաղաքական ուժեր կդառնան հիմնական այլընտրանքը այս իշխանության։ Ռոբերտ Քոչարյանն ասում է նաեւ, որ Փաշինյանին ընտրած մոտ 700 000 քաղաքացին անառողջ հասարակություն է։ Հայաստանի ամբողջ հասարակությունը չի կարելի առողջ համարել այն իրադարձություններից հետո, որ մենք ունեցանք վերջի ամիսների ընթացքում, հա։ Այո, մեր հասարակությունը առողջության հետ խնդիր չունի, բայց դա չի նշանակում, որ լիովին առողջ են այն 21%-ը, որ ընտրել են Քոչարյանին։ Նրանց առողջության հետ կապված խնդիրները այլ են, բայց դա չի նշանակում, որ ավելի քիչ են։ Այսինքն միևնույն է, օբյեկտիվ պատճառներով հասարակությունը, այո, բավականին, այսպես չեմ ուզում ասել, հիվանդ, բայց բավականին ծանր վիճակում է գտնվում եւ դրա հետ մենք պետք է համակերպվենք եւ գտնենք առողջացնելու ճանապարհները։ Այդ առողջացնելու ճանապարհները ամեն դեպքում հասարակության մեջ եղած եւ առողջացման ճանապարհները տեսնող շրջանակների հետ իշխանությունների համագործակցությունն է, եթե կարողանան եւ թե կոտրեն այն, մենք ամեն ինչ գիտենք, մենք ամեն ինչ կարող ենք գաղափարը, որ պաստորեն աշխատում են վերջին 3 տարիների ընթացքում, միգուցե այդ առողջացման գործընթացը ավելի արագ եւ առանց լուրջ ցնցումների տեղի կունենա։ Որքան էլ Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, թե մենք գալիս ենք խորհրդարան դառնալու արմատական ընդդիմություն, ապագայի միտված, հա, մեր գործողությունները միտվելու են դեպի ապագա, միևնույն է, կարծիքներ են հնչում կապված նաև Քոչարյանի եւ Արմեն Գևորգյանի կաշարքի գործով դատավարության հետ։ Գիտեք, երեք հայտնի դարձա, որ դատանը խոչընդոտ է տեսել, եթե նրանք վերցնեն падգամավորական մանդատները, ապա օգտվելու են падգամավորական անձեռնմխելիությունից եւ կարծիքներ կան, որ Քոչարյանը հենց կվերցնի մանդատը, որպեսզի խուսափի արդարադատ դատությունից, հա, դուք պատկերացնում եք շարքային պատգամավոր Ռոբերտ Քոչարյանին եւ այս պրոցեսը ինչպես եք պատկերացնում։ Ինչպես եւ ինքը իր հայտարարության մեջ, ես էլ չեմ պատկերացնում Ռոբերտ Քոչարյանի շարքային պատգամավորի կամ նույնիսկ խմբակցության ղեկավարի կարգավիճակում եւ կարծում եմ, որ պաշտպանված լինելու համար մանդատը շատ քիչ դերակատարություն կունենա, որտեղ ամեն դեպքում այդ անձեռնմխելիությունը զրկելու համար բավարար ձայներ ունի քաղաքացիական պայմանագիրը, այսինքն դա չի խնդիրը, բայց ներկայացվածությունը խորհրդարանում բավականին մեծ խմբակցությամբ դա ամեն դեպքում պաշտպանող միջոց է, եւ անկախ նրանից անձամբ Ռոբերտ Քոչարյանը կամ Արմեն Գևորգյանը կվերցնեն մանդատները թե ոչ, իրենց խմբակցությունը իրենց համար որոշակի պաշտպանության հնարավորություն է տալու, մանավանդ որ մենք շատ լավ հասկանում ենք, որ բավականին այսպես պրոֆեսիոնալ հզոր իրավաբանների խումբ ունեն եւ հիմնական հույսը կարծում եմ հենց դրա վրա է լինում։ Մինչ Հայաստանում քաղաքական ուժերը պայքարում են իշխանության համար, ընտրություններ էին Հայաստանի շուրջ անվտանգության որոշակի միջավայրի փոփոխություններ տեղի ունենում։ Գիտեք, Ալիևը հայտարարել է, որ
բանակի թիվն է մեծացնում, արդիականացնում են զենքերը, բացի Շուշիում կնքվեց Շուշի հռչակագիրը, այսօր մենք գիտենք Լավրովը Թուրքիայում է հանդիպելու իր գործընկերոջ հետ, քննարկել են Հարավային Կովկասի հարցը, բացի այդ խոսակցություններ կան նաև թուրքական ռազմաբազայի մասին Ադրբեջանում եւ այս զարգացումները ձեզ ինչ են հուշում, ինչ սպառնալիքներ են սրանք Հայաստանի եւ Արցախի նկատմամբ։ Սա առաջին հերթին նշանակում է, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ շարունակելու են Ռուսաստանի ազդեցությունը այս տարածաշրջանում նվազեցնել բոլոր հնարավոր միջոցներով, եւ առաջին հերթին ռազմական ռեսուրսը այստեղ մեծացնելով եւ հաշվի առնելով, որ Ռուսաստանը ըստ երևույթի այսօր գոնե այսօր պատրաստ չէ դիմակայել այդ գործընթացներին, Ռուսաստանը փորձելու է ուղղակի ժամանակ շահել, ընդհանուր լեզու գտնել, եւ դրանով են պայմանավորված, եւ դրա այդ տրամաբանությունն է վերջին ամիսների բոլոր զարգացումների հիմքում։ Հայաստանի համար դա այնքանով է վտանգավոր, որ ի վերջո մենք փոխանցել ենք Ռուսաստանին մեր անվտանգության բոլոր արդեն խնդիրները, եւ սահմանի պահպանության, եւ բանակի վերականգնման, եւ հաշվի առնելով, որ Ռուսաստան այսօր չի կարող հավակնոտ քաղաքականություն իրականացնել Հարավային Կովկասում, դա նշանակում է, որ այո, մենք էլ կանգնած ենք լուրջ ռիսկերի առաջ, եւ դա պիտի մեզ մղի ինչ-որ լուծումներ գտնելու։ Այսինքն, մենք չպետք է 100% համոզված լինեն, ինչպես էինք տասնյակ տարիներ, որ միայն Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների խորացումը բոլոր հարցերում է։ Բացի այդ, Սյունիքում ռուսական նոր ռազմաբազա կարող է տեղակայվել, գիտեք, քննարկումները Մոսկվայի եւ Երևանի միջև արդեն տեղի են ունենում, սա համաժեք պատասխան է արդյոք թուրք-ադրբեջանական այս նախաձեռնության։ Դա պատասխան է, բայց կարծում եմ ոչ համաժեք, որտեվ դրանք ամեն դեպքում գոնե իրավիճակը պահելու, հա, նույն պայմաններում ինչ որ կար փորձ է, բայց ոչ այն հարցակվողական մարտահարությունը, որը կիրառում են Թուրքիան եւ Ադրբեջանը միասին։ Այստեղ մենք ընդամենը կարող ենք կանխատեսում անել, որտեվ կոնկրետ ես չունեմ բավարար տեղեկություններ, որպիսի վերջնական գնահատականը տամ, արդյոք այդ ժամանակ շահելը ինչ որ բան տալու է Ռուսաստանին, թե ոչ։ Արդյոք ինքը ունի ինչ որ պլան, հա, այսպես ասենք, վերադառնալու իր նախկին հզոր կարգավիճակին այս տարածաշրջանում կամ նույնիսկ ավելացնել իր դերը այստեղ։ Եթե ունի պլան, ուրեմն այն, ինչ մենք այսօր տեսնում ենք, ժամանակավոր երևույթ է։ Եթե չունի այդ պլանը եւ չունի հիմքեր այդ պլանը իրականացնելու համար, դա ընդհանրապես նշանակում է, որ դա ժամանակի շահում է առանց ընդհանուր միտումները փոխելու։ Հիմա նոր ռազմաբազան անհրաժեշտությունը մեզ համար, թե պարտադրանք։ Ամեն դեպքում, եթե մենք դեռ չենք գտել որևէ այլ ընտրանքային ճանապարհ եւ հնարավորություն մեր անվտանգությունը ապահովելու համար, Ռուսաստանի ներկայությունը այստեղ եւ հնարավորինս մեծ ներկայությունը որոշակի երաշխիքները պարունակում իր մեջ, որպիսի մենք քիչ թե շատ հանգիստ լինելով մեր սահմանների վերաբերյալ փորձենք գտնենք ներքին կյանքը կայունացնելու եւ ինչ որ զարգացման ուղիներ փնտրելու համար։ Եթե չլինի այս անվտանգության երաշխիքը, ինձ թվում է, մենք անընդհատ մտածելու ենք, թե ոնց անենք, որպեսզի ապահով մնանք մեր քաղաքացիների կյանքի ունեցվածքի առումով, եւ չենք մտածելու բացարձակապես ապագայի մասին։ Ամեն դեպքում այդ անվտանգության երաշխիքները մեզ հնարավորություն են տալիս, որպեսզի մենք աշխատենք եւ մտածենք ամենակարևորը։ Եվ մտածենք եւ աշխատենք։ Շնորհակալ եմ հարցազրույցին։
Հիշեցնեմ, զրուցում եմ Երևանի մամուլյակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։